Մեր վար բետեքիս հասարածը սամսախուշին մի դիվար ավտոբուսին։ Մեր դրես ներ ունկորնարը ձարը սպեր ու շոկոլատի շեջանան։ Դավալևին է վարը սպեր ձանլևի դան։ Ոջախիս բուրջի է դավալևինան ձանլևի դրոզնի։ Դավալևինան։ Ինչ կենթանի էին բերել այսօր աշխատավարժ։ Ձան։ Ինչպես օգնեցիր։ Դավալևին ձանլևի։ Վարացել եմ, եթե գուզեք, վարացել եմ հարցերը, կաղվելի։ Մի խանսած չի։ Ավտոբուսից։ Ռոմել սաց է։ Նրված սաց։ Մարդո շինավորից խովել եմ սկուրմանով թու կարևունից։ Շինավորից։ Իվատում։ Կլինիկայում ես